ասում ենք ցուրտ է, մրսում ենք։ Այս է։ Բա ինչ ասեն ու ինչպես դիմանան արևի ու տապի երկրից եկած այս մարդիկ։ Նորմալ է, իմ համար տենց տարբերություն չկա։ Իհարկե ցուրտ։ Ինձ համար սրտի ձեր ջերմություններ են կարևոր։ Հավարաբար բոլորս էլ ինչ-որ պահի մտածած կլինենք, ինչու են հնդիկները հաճախ հենց Հայաստանն ընտրում։ Ասեմ ձեզ, երկու ժողովուրդ, հայերը եւ հնդիկները շատ նման են։ Կասերտները մեզ շատ մոտիկ են։ Թեզի բովեն ժողովուրդ։ Հավասար ապրել եմ ու ինձ հավասար ընդունել են։ Դա որ ասում է սիրտը կաշում է, դա է։ Հայկական ոգի եմ սիրում։ Ահա այն բացառիկները, որ եկել են Հայաստան ոչ թե ժամանակավոր բնակության, կրթություն ստանալու կամ Եվրոպա մեկնելու, այլ թերևս ընտրել են ամենաբարձ ճանապարհներից մեկը՝ հաստատվել եւ հաջողել Հայաստանում։ Մինչ մեզնից ոմանք մտածում են Հայաստանից հեռանալու մասին, ուրիշները հենց այստեղ են կայանում։ Առաջին խոչն դոտնել նոր լեզու սովորելն է։ Ամեն ինչ արեցի 4 ամսում սովորեցի հայերեն։ Կոլեգաները ինձ ոգնեցին, կսեցին հայերեն կամ հայերեն կամ սովորելը, դա պարկասը ոչինչ չէ, ոչ չեմ խոսում։ Այն ազգի, որ աղուհաց ես ուտում, պետք է լեզու սովորես։ Եվ ընդունակելն ես, որ դու չտարբերվես։ Շատ եմ հպարտանում, որ ես կարողանում եմ հայոց լեզվի նման սիրուն եւ գեղեցիկ լեզու տիրապետել եւ խոսել։ Իսկ երբ արդեն այսքան լավ խոսում են, սկսում են հաջողության ճանապարհներ որոնեն։ Բախնել մի քիչ պետք է տեղում լինի։ Այստեղ հիմա նրանք լուրջ աշխատանքի են անցել, ծառայում են Հայաստանի Հանրապետությանն ու քաղաքացուն։ Ռահուլ Սեթի, նա արդեն մի քանի տարի Երևանի պետական բժշկական համալսարանի միջազգային ուսանողների հետ տարվող աշխատանքների բաժնի պետն է։ Միևնույն ժամանակ դասավանդում են նույն բուհում։ Կարելի ասել բախտես բերեց, ես դրա համար միայն կարամ շնորհակալ եմ այս երկրին, որտեղից ես սնվում եմ, որտեղ ես աշխատում եմ, ապրում եմ։ Արու Տամբա 6 տարի սովորեցի, ավարտել եմ 2006 թվականին, Հանկաստան հետ եմ գնացել, մի տարի այնտեղ եմ մնացել, աշխատել եմ։ Եթե տեսել եմ, այնտեղ չեն կարող հարմարեմ, հելի նորից հետ եմ եկեստեր։ 13 տարուց ավելի արում որպես սրտաբան է աշխատում, վիրահատություններ կատարում։ Հիվաններ որ գալիս են, ես ոնց կլինի, ես հանդիկնա բերշկա, ոնց կլինի, սենց բաներ եմ ասում, բայց հետո դուրս գրելից հետո ասում են, չէ, լավա։ Եվ Սանտոշ Կումարի, Հայաստանի Հանրապետության առաջին հնդիկ քաղաքացին։ Ճիշտ ես ապրում, ճիշտ ես սովորում, աշխատասեր ես լինում, դրա համար ճանապարհներ միշտ բաց են։ Նա արդեն 20 տարուց ավելի հինդի է դասավանդում, սկզբում Երևանի պետական համալսարանում, ապա հայ-ռուսականում։ Ես իմ ոչ մի ուսանողին չեմ համարում իմ ուսանողին, ես համարում եմ իմ կոլեգաներին։ Եվ զարմանալ կարելի է, թե որքան անկեղծ են սիրում օտարի երկիրը, չնայած չասենք օտար, նրանք ասում են մեր երկիրը։ Ես միշտ ապրել եմ ոնց որ իմ երկիր։ Ես ոչինչ տարբերություն չեմ ունեցել, բացի գույնից։ Ես սիրահարվել եմ այս ազգին, մինչև այսօր էլ իմ գլխին ինչ էլ անեմ, ես փորձում եմ արդարացնել, որտեղ սերը հենց առաջին հայացքից է եղել։ Եվ ինչպես կարելի է չսիրել մի երկիր, որը աշխատելու, ստեղծագործելու ու արարելու հնարավորություն է տվել։ Թեկուզ եւ դա լինի երկիր, որն այդքան հեռու է տվում հայրենի Հնդկաստանից։ Ոնց կարա մի երեքեն պատասխանի, թե ինքը իր մամային աշատ սիրում, թե պապային։ Այլ տենց էլ ես այս երկիր ու Հնդկաստան շատ եմ սիրում։ Դեմ դուր էսքան եկան, որ հայ ժողովուրդը որպես Հայաստանը, դրա համար ես իմ երեխեքին անձամբ գրեցի որպես հայ։ Հայաստանից դուրս Հայաստան չկա։ Հայաստանում են պարում խոճարի, Հայաստանում է ուժի խաչքարի, Հայաստանում է ոգին առնական, Հայաստանում է հայ ապագա։ Հիմա հասկանալի է ոգին ինչ է։